Ես կարծում եմ, որ ոչ թե կարծում եմ, այլ այդպես է։ Բոլոր տեսակի խոսքերի ժամանակները վաղուց սպառվել են։ Այդուհանդերձ մենք խոսակցություն ունենք։ Նախ ինքներս մեզ հետ երկխոսելու և երկրորդ նաև մեր ճանապարհները պարզելու։ Եվ ինչպես ավանդությունն եղել, սովորությունը իմ կյանքում էլ, այս վերջին շրջանի բոլորիս կյանքում, ես առաջին պատգամը Սուրբ Գրային պատգամն է, որ ուզում եմ ընթերցել ձեզ, որ ուղղակի բոլոր առումներով մեր ժամանակների մասին է և մեր մասին է։ Ազգերի մեջ մեզ ծաղրի առարկա դարձրեցիր, ժողովուրդների քմծիծաղի առարկա։ Ինքս ինձ շարունակ անարգված եմ զգում և ամոթը ծածկում է ինձ, երբ լսում եմ նախատողների և անարգողների կանչերը և դիմացս տեսնում եմ թշնամիներին և վրեժխնդիրներիս։ Ինչպես ասացի, այս խոսքերը դարձյալ Սաղմոսից են, երբ ներսից նախատողներն ու անարգողներն են, իսկ դրսից թշնամիները և վրեժխնդիրները։ Եվ ես ձեզ հետ միասին գտնվում ենք հենց այդ առանցքում, այդ կետում, որտեղ մեզ վրա են անարգողներն ու նախատողները ներսից և դրսից թշնամիներն ու վրեժխնդիրները։ Վերջին օրերին հանկարծ ակտիվացել են վերը նշվածները բոլոր։ Եվ ուզում եմ խոսել նախորդ մեր հանրահավաքից հետո հանրային հեռուստատեսության հետ կապված կարևոր իրադարձության մասին։ Մենք ես հարցազրույցի հրավիրված չեմ եղել, որ գնամ հարցազրույցի կամ պարզապես հանրային եթերով ելույթ ունենալու։ Մենք խնդիր ենք դրել և այդ խնդիրը կատարել ենք։ Պահանջել ենք ուղիղ եթեր և ձեր ճնշման արդյունքում այդ պահանջը իրականացվել է։ Մնացած բոլորը դատարկախոսություն և բարբաջանքներ են։ Սա առանցքն է մեր անելիքի։ Եվ տեսեք, հանկարծ, ինչպես ոտքի ելան չորս կողմից, հազար ու մի բաներ ասելով, ես հարցին լավ չպատասխանեց, մյուս հարցին լավ պատասխանեց, ես ուղերձը այսպես էր, այն ուղերձը այնպես էր, են դիմացին մարդուն Պետրոս Ղազարյանին լավ տեղը չդրեց, լավ տեղը դրեց և այլն։ Դրանք երկրորդական են, երկրորդական բոլոր առումներով։ Խնդիրը դուք դրել եք, պահանջել եք ուղիղ եթեր, ևս մեկ անգամ կրկնում եմ, և դա իրականացրել եք, անկախ թե ինչ ճնշումներ են տեղի ունեցել, անկախ թե ինչպիսի ոստիկանական շարքեր, ես ասեմ, դուք պատկերացրեք շարասյուններ, այնտեղ կային տեղակայված, այնտեղ անկախ նրանից, թե ինչպիսի վարքը դրսևորել ոստիկանապետը, որը հոգեկան տարբեր տվայտանքների մեջ է ապրում ուղակի օրեն, որովհետև հենց ինքն է առաջինը հացը արյունով վաստակել։ Եվ ինչու հանկարծ այս բոլորը, որովհետև այս պայքարի որև է հաջողություն, փոքրի կամ մեծ, ձեռնտու չէ ինչ-ինչ ուժերի, որոնք թաքնված են կամ ոչ։
քաղաքական դաշտի մասին։ Ի սկզբանե ասեմ, ամենայն հարգանքով եմ վերաբերվում ընդդիմադիր դաշտում բոլոր գործողներին, միանշանակ նորից ու վերստին կրկին դարձյալ ասում եմ, այս պայքարը ոչ ընդդիմության, ոչ էլ ընդդիմադիր պար է, սա բոլորինն է, բոլորինը, անգույն բոլոր գույներով, կպակասեն, գույնը կպակասի, ուրիշ ոչ մի բան, կավելանա, գույնը կավելանա, եւ այդպես շարունակ։ Ես հարգանքով եմ վերաբերվում անկախ նրանց քննադատություններից, մտահոգություններից եւ այլն, որոնք ազնիվ կերպով են կատարվում։ Եվ չեմ էլ չափում ազնվությունը։ Իսկ բոլոր նրանց, ովքեր չարամտորեն իրենց հանկարծ դուրս դրված են զգացել այս ամբողջ իրականությունից կամ թաքնված կերպով սատարում են այս իշխանություններին, որոշ խմբեր եւ դերակատարներ, ես դարձյալ բարեմտորեն չեմ արձագանքել եւ թերևս չարձագանքեմ ձեր հարգելի քաղաքական դաշտում գործողներ, չարամտորեն գործողներ, չեմ արձագանքելու ձեր ամենանոխկալի հայտարարություններին ու թերևս չանեմ էլ։ Դուք ձեր ազնվությունը գնահատեք, ձեր հավակնությունները գնահատեք, ձեր խեղճությունը գնահատեք, համեմատելով ձեր հավակնությունների հետ, ձեր ձախողված լինելը գնահատեք եւ այդպիսով որոշեք, թե որ դաշտում եք գործում։ Ձեր անձնական կամ խմբակային տիրույթում, թե հայրենիքի ազատագրության։